կորոնավիրուսը Հայաստանի հանրապետությունում, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Փորձենք էստեղ էլ գտնել պատասխան։ Նախ մի քիչ ծանոթացնեմ ձեզ, որպեսզի ձեզ պարզ լինի, թե իրականում ինչ է կատարվում։ Վերցնենք ամենապարզը, որ դուք հասկանաք։ Ջրածնի ատոմ։ Եթե մենք վերցնում ենք ջրածնի ատոմը, ահա սա վերցնենք ջրածնի ատոմի միջուկը, հարաբերությունը մի քիչ ավելի մեծ ու փոքր եմ նկարել, այս փոքրիկ կլորը վերցնենք նրա էլեկտրոնը, իսկ սա էլեկտրոնի տետե դաշտն է, իսկ սա ամբողջ ատոմի տետե դաշտն է։ Եթե այս դաշտը չլինի, ապա էլեկտրոնը չի կարող պտտվել նրա միջուկի շուրջ, և ամեն մի մասնիկ, բացի առանձին այս մասնիկները, ամեն մի ատոմ, ամեն մի էլեկտրոն բաղկացած են դրանից, և ամբողջ տեզերքը բաղկացած են դրանից, մենք նույնպես բաղկացած ենք դրանից տարբեր ձևեր, այսօր նաև դա կներկայացնեմ, որպեսզի ձեզ պարզ լինի։ Այստեղ հարցը ինչումն է։ Եթե դուք խորը մտածեք, ապա ինչպես են օրինակ պին մարմնի կամ հեղուկների ատոմները միմյանց հետ կախված։ Սա ամենաբարդ հարցն է ամբողջ տեզերքի։ Նորից կրկնություն չլինի ասել, ավելի պարզ հարցը ամբողջ տեզերքը, քան այս հարցը։ Եվ ես ներկայացնում եմ, որ նա այսպես է, այստեղ, այս դաշտում, այժմ կներկայացնեմ, ահա մոտավորապես այսպիսի գնդիկներ, որոնք գտնվում են միայն այս փոքրիկ կլորի մեջ, էլեկտրոնն է սա ջրածնի, այնտեղ 22,448, ըստ հաշվարկների այդքան է ցույց տալիս։ Իսկ այստեղ նույնպես իրենք կան ավելի նոսր ձևով, և նրանք ստիպում են, որպեսզի էլեկտրոնը պտտվի նրա միջուկի շուրջը, ատոմի միջուկի շուրջը։ Այստեղ ավել բաներ կան, մնացածի մասին չխոսենք։ Եվ ինչ է բակտերիան և վիրուսը։ Բակտերիան դա մեզ նման շնչավոր առարկա է, շնչավոր է, որը բակտերիաները լինում են դրական, որոնք մեր մարսողությանը նաև մասնակցում են, նաև լինում են բացսական, որոնք վնասում են մեզ։ Եվ հիմնականում օրինակի համար մարդիկ, եթե ընդունում են մեծ քանակությամբ և շատ անտիվիրուս, տալով այդ անտիբիոտիկները, դեքսամետազոն կամ բիցիլին, նաև մարդիկ լուծ են ընկնում, հակառակ միջոցն են տալիս, որպեսզի առողջ ձեր այդ բակտերիաները օրգանիզմում չոչնչանան բացսական բակտերիաների հետ միասին։ Բայց վիրուսը իրենից ինչ է ներկայացնում։ Վիրուսը դա արդեն շնչավոր մարմին չէ, ինչպես բակտերիանը, ինչպես մենք ենք։ Վիրուսը դա քիմիական նյութ է, քիմիական բաղադրություն։ Եվ վիրուսները, օրինակի համար գրիպի տեսակները, եթե ասում են գրիպը բուժեցին, դրա բուժում չկա, ոչ մեկի բուժում չկա այդ ընթացքը, օրինակի համար գրիպի այս տեսակի համար մեկ շաբաթ է անհրաժեշտ, մեկ շաբաթում, եթե մենք կատարում ենք որոշ գործողություններ, ապա նա հեռանում է մեր մարմնից, այս կորոնավիրուսի դեպքում 2-3 շաբաթ, կամ նմանատիպ, որը վերջին ժամանակներում է, հեռանում է մարմնից։ Եվ այստեղ, որը ներկայացրեցի ջրածնի ատոմը, մի քիչ պարզ խոսենք, հիմնականում սկզբում առաջացել են այդ ամենափոքր մասնիկները, տիեզերքի հիմքը նրանք են հանդիսանում,
Նրանք այս ձևով, բարակ պատերով, փուչ մարմիններ, օրինակ մեր օրգանիզմում ատոմները եւ այլն ինչ կառուցվածքներ ունենք, ապա նրանք նաեւ փուչ են, եթե մենք լիքը լինեինք, մի քանի տոննա քաշք ունենայինք, նույնը երկրագունդը, նույնը քարը, նույնը փայտը եւ այլն, եւ տարբեր գալակտիկաների արագությունների դեպքում նրանք իրեն ձևը փոխում են դառնալով այսպիսի մինչև կլոր։ Եթե նրանք ունեն այս մասը, ինչպես սա է, խառնված տես կամ ներսի վրա է նա սկսում այս պատը, օրինակ ներս կնա, դա արդեն մեզ համար վտանգավոր է, նման նյութերը, օրինակ քիմիական նյութեր կամ որոնք նույնպես մեզ համար վտանգավոր են, ինչպես նաև ատոմային ռումբը եւ նմանատիպ այլ բաներ։ Եթե մենք վերցնում ենք ուրանը, ապա ուրանի այս մասնիկը, ամենափոքր մասնիկը, որից նրա ատոմների, էլեկտրոնների կառուցվածքն է, ապա նրանք այս համեմատությունը, եթե մենք տնենք, ապա նրանք մոտարապես այսպիսի չափ ունեն, իրար հետ համեմատած մի քիչ ավելի փոքր, այսպիսի չափեր ունեն իրար նկատմամբ, եւ դրա համար նանք ավելի ծանր նյութեր են, եւ ի՞նչն է այստեղ պատճառը, որ օրինակ ասում են ռադիացիա, այս մասնիկները, նրանք դասավորված են ինչպես զորքը, այդպես մեկը մյուսի հետևից, մենք ցանկանանք թե չէ, այդ տետե դաշտում նրանք այդպես դասավորված են, եթե սա վերցնենք արեգակը, սա վերցնենք երկրագունդը, նույնպես ամեն մեկը ունի իր տետե դաշտը եւ նրանք ամենուրեք կան, այս մասերում ավելի խիտ են, որքան մոտենում ենք արեգակի տիրույթի սամանին, նրանք ավելի նոսրանում են, նույնը երկրագունդը, նույնը մարդը, նույնը քարը, նույնը ամեն ինչը, նույնը նաև վիրուսները այսպիսի հատկություն ունեն, եւ ինչով ենք մենք նրանց կարողանում ոչնչացնել, հիմնականում նրանց, ովքեր որ կորոնավիրուս կոչվածով իբր հիվանդանում են, ապա նրանց տալիս են դեքսամետազոնը, 57 թվին, 1957 թվին միջազգային ճանաչված այս տեղը, բիցիլինի նման տեղ, որի բանաձևը սա է, դուք ինքներդ Վիկիպեդիայում նայեք, եւ սրանով բուժում են, բայց հիմնականում ոչ թե բուժում են սրանով, մենք վերականգնում ենք այն օրգանները, որտեղ որ փոփոխություն է տեղի ունեցել, քանի որ սրա մեջ կա եւ թթվածին, եւ ջրածին, եւ ջուր, եւ այլը, մենք ինչպես կարող ենք նաեւ մեզ բուժել, եթե նմանատիպ հիվանդություն է, եթե մենք դիտարկում ենք օրինակի համար ուրանի ռադիացիան, եւ ինչպես բացատրեցի, ավելի փոքր է եւ ավելի խիտ, իրար ավելի մոտ են, դրա համար նա ավելի ծանր է, եւ սրանք սկսում են թափառել, հենց այս մասնիկներն են սկսում թափառել, դրա համար ասում են ռադիացիա կա, նույնը վիրուսի նմանատիպ մասնիկները, նրանք սկսում են թափառել, եւ ինչպես ճմրտված թուղթ է, վերցրեք մի քարակուսի, մի այսպիսի կուբիկ, եվ այդ կուբիկը, երբ որ ճզմեք, ընդունի այսպես ճմրտված, ավելի ճմրտված տեսք, հենց դա ներկայացնում է ինքը, եւ նրանք ոչ թե վերականգնվում են կամ ռադիացիան արդեն անցավ, նրանք մահանում են, եւ ինչպես են մահանում, քանի որ օդը մեզ մոտ կա, եւ օդում նույնպես այս մասնիկները կան, մենք արեգակի լույսը ստանում ենք, արեգակի լույսը ստանալուց այս մասնիկները, որոնք շարքով ինչպես զորքը կանգնած են, արդեն երկրագնդում, նրանց 1-2-300-րդը ամեն մեկի մահանում է, նորերը գալով, նորից մահանալով, հենց մենք դրանից ենք ստանում լույսը, ֆոտոններ, որ ասում են, դա ինչպես միշտ ամեն տեղ խապում են ձեզ,
Եվ սրանք նույնպես, սրանց մեջ գտնվելով, քանի որ օդով է տարածվում վիրուսը, նրանք նույնպես նրանց մի մասը մահանում է, մի մասը կարողանում է սրանց մուտացիայի ենթարկել, դրա համար ասում են մուտացվեց, ավելի հզորացավ, նույնիսկ տեսքը փոխեց, քանի որ նրանք զգում են, որ ավելի բարձր հիվանդություն է սպասում. Ամերիկացի հենց այս ձևով այս ամենը բաց թողեցին Չինաստանում. Եվ ասացիս այս մասի իմաստը որն է, եթե մենք ունենք հզոր լույս, այսինքն արեգակի դեպքում նրանց մի մասը մահանում է և կարող է նույնպես մուտացնել սրանց. Դրա համար մուտացնում է ավելի շատ երեկոները, դրա համար հիվանները գիշերվա ժամերին ավելի վատ են զգում, կան ցերեկվա ժամերին, այսինքն եթե մենք հզոր լույսի ազդեցության տակ ենք պահում հիվանդին, ավելի լավ է արեգակի տակ ենք պահում նրան, նա սկսում է կամաց-կամաց ավելի արագ բուժվել, քան երեկոներն է։ Նույնը կարելի այդ փորձը անել հզոր լույսի տակ, և նրանք պետք է ավելի քիչ տարածվեն, քան մթության մեջ, մթության մեջ ավելի շատ են այս մասնիկներին նրանք մուտացիայի ենթարկում։ Ահա վիրուսը և բակտերիալական հիվանդությունները, վիրուսները իրարից դրանով են տարբերում, և եթե մարդը գրիպ է ընկնում, չհավատակ, որ 20 րոպեում գրիպը բուժեն, դա ունի մեկ շաբաթից 3 շաբաթ, ինչպես նաև այս կորոնավիրուսն է, այդ ձևով նրանց կարողանում են բուժել, բայց եթե հզոր մենք լույս ունենանք, կամ օրինակ փայտ եք վառում, կամին ունեք, կամ կոմին, կամին, կամ մարդը գտնվի, խորոված է կանում, ինչ է տեղ գտնվի ինքը, այդ մասնիկները ավելի արագ կմահանան, կամ նորերը մուտացիայի չեն ենթարկվի, քանի որ այդտեղ մեզ լույս է, նաև թթվացինը, թթվացինը պետք է մարդու ավելի բարձր լինի, քանի որ թթվացնի առկայության դեպքում, թթվացնի և ջրացնի մոլեկուլները, ատոմները կարողանում են նրանց նույնպես ոչնչացնել, պարս կառուցվածքի ձևով նրանք կարողանում են դրանց ոչնչացնել, դրա համար ավելի լավ է, որ մարդը ջրազրկվի մեծ քանակությամբ ջուր օգտագործի, օրինակ նորմալ մարդը 2-3 լիտր ջուր պետք է օրական խմի, քանի որ մեր 65-70% ջրային մասը, իսկ հիվանդը ավելի լավ է 5-6 լիտր ավելի խմի և թթվացնի, քանի որ նույն նաև ազդեցությունն է թողնում, որպեսզի շատ թթվացնային բալոններին չմիանակ, նույն ազդեցությունն է թողնում, նրանց կարողանում է ոչնչացնել, ինչպես նաև ռակը, որը ունի նաև ծանր, մետաղական քիմիական կառուցվածքի ատոմները, որոնք կարողանում են նորից մուտացիայի ենթարկել մեր բջիջներին, ապա նրանց նույնպես ոչնչացնում են ռուսները, պերեկիս, հայերեն չգիտեմ, պերեկիսի միջոցով, 3%-անոց պերեկիսը ջրի հետ խառնելով, խմելով, օրինակի համար 200 միլիլիտրանոց բաժակին մեկ թեյի կտալ կամ կես թեյի կտալ գցելով, խմելով, դա նույնպես կարող է նրանց ոչնչացնել և չթողնել նորերը աճեն, պերեկիսը նույնպես կարողանում է այդպիսի հատկություն ունենալ, կծուներ ուտելով, շատ չիլի կոչվածով, անգլիացիք դրանով են ռակը, նույնը նաև ռակի նման վիրուս է, նաև գրիպը կամ էս կորոնա վիրուսը, մի քիչ տարբերությամբ, ես մոտավորապես նիմ ասում, սա է ինքը իրենից ներկայացնում, որը ամերիկացիք բուծելով, սա հեշտ կարելի է բուծել ամեն տեղ և ամբողջ աշխարհը վերացնել, նրանք զգուշորեն են իբր կատարել, բայց իրենց զգուշությունը կարող է նաև մեծ կատաստրոֆ անել բերել,
թեպետ եւ սովորական գրիպի հետ, եթե համեմատենք անցած տարի կամ այս տարվա կեսերը, մահացել է մոտավորապես տոկոսային հարաբերությամբ ուրիշ գրիպներից մահացել է 100% վերցնենք, ապա դրա հետ համեմատած այս կորոնավիրուսից մահացել է 3-8%, նայած որ երկրում այդպիսի հարաբերությամբ։ Եվ այստեղ նաև ես լսեցի այս առողջապահության նախարարին, այս սատանա պորնիկը, նայեք, ինքը դիմակով գալիս է, երբ որ մոտենում է ամբիոնին առանց դիմակի խոս։ Այստեղ բացատրեմ մի երևույթ, որպեսզի հասկանաք։ Եթե մենք վերցնում ենք այդ ազգային ախորը, որտեղ Հայաստանը ոչնչացման աղբակույտն է այդտեղ հավաքված, արդեն Ռոբերտ Ումուդովի, Սերժ Նարիմանովի, հիմա էլ Փչան Նիկոլի այդ ամբողջ ոչնչացնող սաստավը, ապա ինչ ենք մենք տեսնում, այդ շենքի չափերը պատկերացրեք կամ օրինակի համար վերցրեք օպերայի բալետի պալատը, այդտեղ եթե մեկը, օրինակ այս տականքը, եթե ունենա կորոնավիրուս, կրի դիմակ թե չկրի դիմակ, այդ դեպքում մեկ շնչելու, արտաշնչելու դեպքում նա արդեն ամբողջ ձյալը կարող է վարակել։ Իսկ դիմակ կրելու պատճառը ինչն է, որ սրանք էլ են կատարում իբր, որպեսզի հատկապես դպրոցներում, ուսումնական հաստատություններում, հիմնարկներում, որտեղ մարդիկ աշխատում են, կրեն դիմակ։ Դիմակ կրելով դուք քիչ թթվացին եք ձեր մարմին ներարկում, որի շնորհիվ ձեր ուղեղն է վատ աշխատում և ձեր թոքերը, որը արդեն պատճառ է հանդիսանում, որպեսզի դուք վարակվեք կորոնավիրուսով։ Եվ այս տականքը և մյուս տականքները, որոնք հլու հնազանդ կատարում են Բրյուքսելից ստացած անգլիական հրամանները, ձեզ հրամցնում են նա, որպեսզի կատարվի այս մի փոքր, արդեն մի բուրդ արծած, առոցից մի բուրդ արծած հայ ազգի գենաֆոնդի ոչնչացումը։ Եթե մենք դիտում ենք այստեղ, նույնը այս անողնաշար ինֆուզորիան։ Իսկ Փչանին լսելով դուրս եկավ, որ այժմ ինչ մուտիլով կայ է կատարվում Հայաստանի Հանրապետություն կոչված այդ տարածությունում։ Իբր Նիկոլը հաղթեց, այստեղ Հայաստանի սյուները քանդված են, պատերն էլ խալխուլ, բայց ժողովրդի աչքերին թոս փչելու համար, նաև այն, որ ով արցախյան պատերազմը կրվեց, Նիկոլին իբր սերժականները հարց են տալիս, իբր Նիկոլը եկել էր մարզմոլորակից, Սերժը եկել էր Վեներայից և իրար հետ ընդհանրապես կապ չունեն կամ նրանց նախահայր Լևոն։ Եվ այստեղ ծածկադմփոց անելով և արտասահմանին ցույց տալով այնտեղի հասկացողները, սրանց վրա ծիծաղելով, ինչպես նաև մենք, հայային անձնավորությունները, որոնց համար սա նշանակություն չունի կամ հալած յուղի տեղ ընդունում են Նիկոլին, ընդունում է այնպես, որ իբր նա մեղ չուներ այս պատերազմում, ամբողջ մեղքը հներինն է, որովհետև հները ժամանակին ոչինչ չեն արել։ Եվ բանից դուրս է գալիս, որ մեղավոր չկա, մեղավորը ազգն է, ինչպես Նիկոլը նշում է այս տականքը, քանի որ իբր ազգն է նրան ընդրել, բայց հայ ազգը նրան չի ընդրել, նրան Մուկուչյանն է սարքել այդ ամբողջը, ինչպես իրենից առաջ եկած Քոր Լևոնին, Ռոբիկ Ումուդովին, Սերժ Նարիմանովին, այնպես էլ իրան Մուկուչյանը թվերը կեղծել սարքել է, և մի մասն են դրանք այն անողնաշարավոր արդեն գերաստիճան աղքատներն են,
որոնք ամենօրյա հացի կարոտ են, նրանց համար մի կտոր հացը ավելի թանկ է, քան Նիկոլը կլինի, թե Պողոսը կլինի, դրանք են։ Այստեղ այլ ոչինչ չկա, եւ նաեւ մոտ օրերս ներկայացնելով իբր Եվրոպարլամենտը H1-ով, H1-ով Հայաստանի, ասեցի, մի երկու ժամ դիտեմ, տեսնեմ այս սրիկաները ինչ են խոսում։ Եվրոպարլամենտը դատապարտում է Ադրբեջանի արածը, Ադրբեջանը պետք է ամեն ինչ հետ վերադարձնի մեր զինվորներին, եւ այլն, եւ այլն, եւ նաեւ Թուրքիային է դատապարտում։ Առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ, երբ որ հայոց ջարդը տեղ ունեցավ, դատապարտեց ամբողջ աշխարհը, այդ դատապարտումը մեզ տվեց նաև նա, այս 1990 թվականից մինչև 2021 թվականը, մեզ տվեց նա, որ աշխարհը նրանց դատապարտեց, ադրբեջանցի 500,000 հայերին Բաքու Սումգայիթ Կիրովաբադից քշեցին, նաև դաշտային Արցախից, եւ այսօր Արցախը նորից անցել է Ադրբեջանի ամբողջության տիրապետության տակ, Զանգեզուրի հարցն է վտանգի տակ, եւ Եվրոպարլամենտը նրանց դատապարտեց։ Ես էլ Եվրոպարլամենտին եմ դատապարտում, դատապարտելը ինչ է տալիս։ Սա մի կեղծ խաղ է, եթե Ալիևը, թե Էրդողանը, թե Պուտինը չունենային Անգլիայի թագուհու դաբրոն, նրանք երբեք Արցախի մի սանտիմետր էլ չէին վերցնի։ Սա նրանց հրահանգն է, դրա համար էլ Ալիևը խոսում է, Երևանն էլ է մերը, Զանգեզուրն էլ է մերը, այսինքն ունի աշխարհի պոռնիկ տիրոջ, որը այդ հոգեկան հիվանդը իրեն աշխարհի տեր է նշանակել և Արարիչ ազգին ոչնչացնում է, նրա դաբրոն ունեն և այդ դաբրոն կատարում են փայլուն ձևով, ինչպես նաև ներսից այդ դաբրոն կատարում են նաև ծագումով և հայեր, և ադրբեջանցի, և թուրք, և ջհութ Հայաստանում գտնվող այդ իբր ղեկավարները, որոնք և ազգային ժողով, և Լևոնից սկսած մինչև վերջին հավաքարարը դրանք է։ Սա է այն ամենը, ինչը մենք տեսնում ենք այսօր Հայաստանում։ Եվ եթե մենք դիտարկում ենք այս ամենը, որ հիմա էլ նաև ոչնչացնում են գենոֆոնդը հայերի, այս տականքը Նիկոլի հետ միասին, դիտենք նաև այլ երևույթներ։ Նախ, եթե ձեզ ստիպում են, ովքեր աշխատում են, որ դուք պետք է այդ վակցինան ընդունեք, ապա գրեք այսպիսի մի բան ձեր անուն ազգանունով, ինչ-որ մի փաստաբանի միջոցով, որ նորմալ լինի նաև ունենա իրավական ուժ, ՀՀ կառավարությանը և Նիկոլ Փաշինյանին, ինչպես նաև Անահիտ Օգանյանին, ես պորնիկն է, համաձայն ձեր ընդունած օրենքի, համաձայն եմ ընդունել կորոնավիրուս կոչվածի վակցինան պայմաններով, առաջին, ցույց տվեք սերտիֆիկատը, որ կազմակերպությունն է արտադրել, և այդ կազմակերպությունը կրում է պատասխանատվություն արդյոք տվյալ արտադրանքի համար, թե ոչ։ Ես Եվրոպայում ուսումնասիրել եմ այս վակցինաները բոլորը, ոչ մի այդ վակցինայի վրա չկա գրված, որ արտադրողը կրում է պատասխանատվություն։ Եթե արտադրողը չի կրում պատասխանատվություն, ես իրավունք ունեմ դա չընդունել։ Եթե ես այդ վակցինայի պատճառով մահանամ, ապա Նիկոլ Փաշինյանը, առողջապահության նախարարը, ներարկող բժիշկն ու բուժքույրը կրում են քրեական պատասխանատվություն։
Թող տան դա այդ հիվանդանոցում այդ բժշկին, թող նրանք ստորագրեն եւ սպասեն, նույնը ուղարկեն նաեւ որպեսի գնա առողջապահության նախարարին, նույն փաստաթուղթը մի քանի օրինակից, եւ որը նաեւ կստորագրի Նիկոլ Փաշինյան, այդ դեպքում վակցինան ընդունեք, եթե կմահանաք եւ կբարձվի, թե ինչ է կատարում։ Ինչպես նշում եմ, այս կորոնավիրուսը, ինչպես նաև բոլոր պատերազմերը, սովերը, այսպիսի կորոնավիրուս նաև, ինչպես արդեն բոլորը գիտեք, Իսպանկա է կոչվել, Իսպանիայի անունով 1913-15 թվականներին են կատարել, ոչնչացնելով այնտեղ մեծ քանակությամբ մարդիկ, իբր հիվանդությունը կա, հակառակ դեղը սրսկել են և դրանով վերացրել։ Այս կորոնավիրուսի, այդ վակցինան ինչ է կատարում։ Կորոնավիրուսի վակցինան, նախ դիմակը, դա ձեր թթվածինը պակասեցնում է և դուք անմիջապես ավելի մատչելի եք դառնում վտանգավոր երևույթներ ընդունել, ինչպես նաև այդ կորոնավիրուսը, գրիպ և այլն ձեր օրգանիզմը, քանի որ ձեր ուղեղն էլ չի թթվածնով հարստանում ձեր թոքերն էլ։ Եվ այդ դեպքում նյարդային վիճակը նույնպես ձեր բարդանում։ Երկրորդը, վակցինան ինքը ձեր այրյան մակարդելիությունը բարձրացնում է, իջեցնում է, թե բարձրացնում, ես չգիտեմ որն է ձեր լեզվով ճիշտ, ձեր արյունը խտանում է, արյունը խտանալով, օրինակի համար արդեն թրիչքների ժամանակ ինքնաթիռով այդ մարդիկ արագ այնտեղ մահանում են, քանի որ այնտեղ ճնշումը, արագությունները այլ են, և հենց դա է պատճառը, որ խտության բարձացման դեպքում, այրան խտության բարձացման դեպքում նրանք մահանում են։ Ահա թե ինչպիսի դեղամիջոցներ են ձեզ տալիս իբր փրկելու, որից կարելի է, եթե հիվանդանում եք, տնական և միայն երևի այս դեղը կամ բիցիլինը, որը կա Հայաստանում, ինչպես նշեցի, այստեղ էլ սխալայի գրված, դեքսամետազոնը այս դեղամիջոցի միջոցով կամ եթե բիցիլին կա, չգիտեմ հիմա արտադրում են թե չէ, դրա միջոցով և այն միջոցները ինչպես ասացի դրանով, նա պետք է տևի այսպես թե ինպես 2-3 շաբաթ, պակաս չի տևելու, քանի որ վիրուսի դեպքում վիրուսը օրգանիզմից հեռանում է այդքան ժամանակում, քանի որ մեր մոտ արդեն փոփոխություն է կատարել մեր բջջային համակարգը փոխելով, ինչպես ասում են, թոքերը այլևս չի աշխատում, այսինքն թոքերին նա, թոքերի բջիջները նա ձևափոխում են, մենք նորից պետք է ձևափոխենք, ռակը և վիրուսը իրարից տարբերվում են նրանով, որ վիրուսները ավելի արագ են բուժում, քան ռակն է բուժում։ Միայն Սիմոնտինին ռակը բուժում էր մոտավորապես 1-2 ժամվա ընթացքում, սոդա ջրով ներարկելով հենց ռակի կենտրոնում։ Սիմոնտինի այդպիսի իտալացի բժիշկա, որին այդ գյուտի համար նաև 12 տարի բանդ նստեցրեցին։ Ռակը, ինչպես նաև մնացած հիվանդությունները, բացի իրական սրտի ինֆարկտը և ինսուլտը, բոլորը բուժելի հիվանդություններ են։ Միայն դա է վտանգավորը և ուղեղի ռակը հնարավոր չէ բուժել, իսկ մնացած ռակը, օրինակի համար այս օրերին իմացա, որ Հայկոն են, երկիչ Հայկոն է մահացել, եթե նա ունենար նորմալ բարեկամներ, որոնք գիտեին այս ամենի մասին, ինչպես նաև հայ աշկարը, որը Սիսեր է դնում, ինչպես նշեցի Սիմոնտինին, սոդա կարող է խմել, հայ մի կինկա
ինչքան գիտեմ, Շահինյանը, որը Ուկրաինայում է գտնվում Լևատիվի միջոցով, Հոգնայի միջոցով, անգլացիկ չիլի ուտելով, ռուսները պերեկիսի միջոցով, հունգարացիկ դիետայի միջոցով, միայն մրգեր բանջարեր են։ Բուժում են այս ամենը, եթե ծանր վիճակ ունի ձեր հիվանդը, կարող եք բոլորը միասին կատարել, Google-ում գրեք և դուրս կգան ամեն մեկը և այդ ձևով և էժանագին ձևով բուժեք ձեր հիվանդերին, կամ պետք է նրանց քիմիա կամ ռադիոթերապիա ընդունել տակ, որից հետո կարող են մահանալ։ Մեր գենոֆոնդին, ինչպես Նիկոլն է իր շքախմբով ազդում, գենոֆոնդի ոչնչացում կատարեց նաև Սերժ Նարիմանովը, ամեն անգամ կնշեմ մեկին, նաև համբարձված Ռիտա Սարգսյանը։ Սերժ Նարիմանովի ժամանակ 1.5 կիլոգրամ ուրան էին Վրաստանով ադրբեջանցիների վաճառում ինչ-որ մի երիտասարդ։ Այդպես էլ այդ ամենը փակ մնաց, այսինքն Սերժ Նարիմանովը ուրան էր վաճառում Ադրբեջանին, որպեսզի մեզ հետո Ադրբեջանը ոչնչացներ։ Սա գենոցիդի մեկ դեպք։ Երկրորդը, Գոնսալեսի հայրը, Սաշիկ 50-50-ը 30 միլիոն Եվրոպայի տրամադրած գումարը, որ ատոմակայանի աթխոտները պետք է պահեստավորվեն նորմալ ձևով և թաղվեն, նրանք այդ գումարը եղբայրները գողացան և սովորական խողովակներում այդ ամենը տեղավորեցին։ Հնարավոր է այսօր, վաղը 10 օր հետո, միամիս հետո այդ ամենը դուրս գա և 30 միլիոն դոլարի պատճառով 2 միլիոնանոց ազգը ռադիացիայով վարակվի և մահանա։ Ահա նաև գենոցիդի մեկ այլ նմուշ, ինչպես այս Ումուդով Չիբուրաշկի դեբիլ ընտանիքը կատարեց, նաև նրա ցանցար և աննորմալ զույգը, որը 12,000 հայ երեխաներին Իտալիա և Եվրոպական այլ երկրներ վաճառեց, նորածին ծնողները չեն տեսել այդ երեխաներին վաճառեց։ Ահա թե ինչպես ցանկացա ձեր ղեկավար, որը նստել է Հայաստանի ղեկավար, նա ոչնչացել է գենոֆոնդը։ Իսկ ձեզ ինչ է թվում, ինչի համար Սերժ Նարիմանովի գեղեցիկ դեմքի, պայծառ մտքի, թե Նիկոլի, թե Ռոբերտի, թե Կորլևոնի, նրանց պայծառ մտքի համար է Անգլիան նրանց նշանակել Հայաստանի ղեկավարի, ճիշտ է, ոչ թե Անգլիան է նշանակել, երրորդ, չորրորդ ձեռքով են սրանք նշանակվել։ Նրանք նույնիսկ չեն էլ խառնվում դրան, օրինակի համար Պուտինը արդեն երկրորդ ձեռք սրանց նշանակել է, կամ Մասադը, նույնպես երկրորդ, երրորդ ձեռք են դրանք։ Ահա գենոֆոնդի 12,000 երեխան մոտարապես վաճառել է 10 տարվա ընթացքում, այդ երեխաները արդեն 10 տարեկան պետք է լինեին, 10 տարի հետո այդ երեխաները 20 տարեկան, որոնք կարող էին ամուսնանալ 20-25 տարեկան, 10-15 տարի հետո, արդեն օրինակ մենք կունենայինք նորից 12,000 երեխաներ։ Ահա գենոֆոնդը ինչպես է ոչնչացել համբարձված, Քրիստոսի նման համբարձված Ռիտա Սարգսյանը և ինչպես կարող է Հայաստանը կործանել նաև Սերժ Նարիմանովը։ Եվ այսօր այդ նույնը արդեն կորոնավիրուս կոչվածի և ինչպես հենց Նիկոլին դրեցին, ասացի ինչի համար են Նիկոլին դրել, Արցախը տալու և Հայաստանը ավելի արագ քանդելու համար, այսօր Հայաստանի վարչապետը ապրելու համար երկիր կոչում է նա, ով ունի ծրագիր, այդ ծրագրով երկիրը զարգանում է, երկիրը արտադրանք է տալիս, մարդիկ այդ արտադրանքը վաճառում են, էքսպորտ են անում, իմպորտ ապրանք են ստանում, որը Հայաստանում չկա և դրանով ապրում։ Դա է
նպատակը։ Այս ամենը վերացել է Հայաստանում, նա նույնիսկ զորքերը, ոստիկանություն, ԱԾ, ամեն ինչ ձևափոխում է այնպես, որ արագ մահ կատարի։ Օրինակի համար, եթե մենք վերցնենք Փչան Նիկոլին, Կորլևոնից մինչև վերցնենք Սերժ Նարիմանովը, ապա Նիկոլը ավելի լավն է այդ բոլորից միասին վերցրած, քանի որ 44 օրում կայծակնային արագությամբ Բարբարոսի ծրագրով անմիջապես Արցախը հանձնեց, հիմա էլ մի քանի տարի, 3 տարի է նա նստած է, համոզված եմ, որ հաջորդ տարի Հայաստանի հարցը ամբողջությամբ նա կփակի։ Նիկոլի լավը նրանցից դա է, որ արագ է դա կատարում հայաստանցիների համար, ոչ ցավոտ դա կլինի։ Այժմ նաև մեկ հարց, մի գեղեցիկ խնդիր են ասել, դիտարկենք։ Օրինակի համար, դուք զինվորներ եք, երկու զինվոր, այստեղ երկուս ներկայացնենք, որ ոչինչ չլինի, այս խաղը Գարեգին Նժդեհի խաղն է, և այստեղ կան երկու հակառակորդ, նրանք ձեր դեմն են, և հետևում կան նաև մեկ հակառակորդ, որը նույնպես զինված է, և դուք ունեք այստեղ նաև 2-3 ընկերներ, որոնք զենք չունեն, սպասում են ձեզ։ Գարեգին Նժդեհի գեղեցիկ պատասխանը այս հարցին եղել է այլ։ Դուք ինչ կանեիք, մտածեք, և հիմա կանգնեցնելով այս ֆիլմը, որը դիտում եք, ես ասեմ, հետո համեմատեք ձեր ասածը։ Մեկը հետ կդառնա այստեղ սրան ոչնչացնելու, իսկ այս մյուսը սրանց կպահի այնքան, որ չկարողանան մոտենալ, մինչև սագա սրան ոչնչացնի, սրան ոչնչացնելուց հետո սրա զենքը, քանի որ սրա մոտ կա նաև շատ զենքեր, կտա իր ընկերներին, և 4 հոգով արդեն զինված կհարցակվեն, այսպես արդեն 4-ն էլ զինված կհարցակվեն այս երկուսի վրա։ Այսինքն, հերոսը, ասացիս իմաստը սա էր, հերոսը Գարեգին Նժդեհն, որը և կոմունիստներին, և մնացածին վերացնում էր, ով էթնիկ հողին կամ հային կպչում էր, իսկ այստեղ ներսում Կորլևոնից սկսած մինչև Նիկոլը ազգադավ սրիկան էր, և խեղճուկրակ ազգը։ Ասում են 5,000 զոհենք տվել 15,000 վիրավորներ, 20,000 զորքի ձեռքում եղել է զենք, 20,000 զորքից 10-ը կարող էր հետ դառնալ, ոչնչացնել այս տականքությունը և Հայաստանը փրկել, իսկ 10-ը այսպես թե այնպես, ինչպես ռուսները արեցին Մոսկվայի տակ, Նապոլեոնի ժամանակ հետ քաշվեցին, Մոսկվան վարվեց, հետագայում հարձակվեցին, կանեիք այդ քայլը։ Այսինքն, այս բոլոր հերոսները, ես չեմ ասում ինձ կներեք, որովհետև ճիշտ խոսքին ներողություն չկա, ես երբեք չեմ էլ ներողություն խնդրում, ճիշտ քայլը կլիներ դա, եթե մենք ունենք և ներսում թշնամիներ, և դրսում ունենք թշնամիներ, ապա պետք էր պահել, որ սրանք շատ չմոտենան, ներսի թշնամիներին վերացնել, հետո նոր դրսի։ Օրինակի համար դուք ունեք խնձոր, այդ խնձորը դրված է մի տեղ, որ կարող է մուկը մոտենալ և խնձորը կրծել, ինչ եք անում դուք, դուք փորձում եք սպասել, և որ մուկը մոտենա, մկի սատկացնեք, և չմտածելով, որ ճիճուն ներսից արդեն այդ խնձորը կերել է, մնացել են միայն կորիզներն ու կեղևը, ահա թե ինչ է կատարում Հայաստանում։ Եվ այսօր ես կորոնավիրուս կոչվածով կատարում են գենաֆոնդի վերջնական ոչնչացում։ Ամենից վատ վիճակը կորոնավիրուսում, որ ստիպողական կատարում են Իսրայելն է, քանի որ Հայաստանի չափ տարածությունը 8 միլիոն մարդ են,
Եվրեներին այսպես թե այնպես անգլացիկ պետք է ստիպեին, չգիտեմ ինչի Ավստրալիայում, թե դա խաղ է, թե այդպես են ասում Կանադայում, թագույն երևի փորձում է այնտեղ հասցնել ինչպես Շվեդիա Նորվեգիայում է, եւ այսօր հարց չունի Ռուսաստանը, Ղազախստանը, ինչու են նրանք էլ մտել նման խաղի մեջ, երբ որ նրանց մոտ 1 քառակուսի կիլոմետրում 12-ից կարծեմ Ղազախստանում 8 մարդ է բնակում։ Ինչ հարց ունեմ, որ նրանք էլ այսօր խառնվել են նաև այդ կորոնավիրուսով։ Եվ մեր պարտքն է հայաստանցիներին փրկել այս կեղծիկից, որպիսի այս տականքը չկարողանա իր ծրագրերը կատարել։ Իսկ եթե այդ ազգային ժողովում, ազգային նախորում մտել են այդ Սերժի Գրոպիկական այդ տականքները, ապա այս խաղը նույնպես պետք է վերացնել և գնդակարել ցանկացածին, որտեղ հանդիպում եք, փողոցում, թե որտեղ։ Սրանք բոլորը ազգի դավաճաններ և օտարերկրյա լրտեսներ են։ Եվ առողջապահության մինիստր կոչվածը, որը առողջամաության համար է դրված, դրա համար գրել եմ առողջամաության նախարար, այս սպորնիկին կամ պետք է տրվի հարցեր, կամ պետք է գնդակահարվի, ինչպես գնդակահարվեցին Նյուրնբերգյան հիտլերականները, որոնք կատարեցին իբր Երկրորդ համաշխարհային պատերազմի այդքան սրիկայությունները։ Այս նույն սրիկայությունը կատարում է այս սպորնիկը, և նույնը կատարում է նաև նրա հայր Նիկոլ Փաշինյանը Եվրոպարլամենտից, որը ստանում է Անգլիայից հրահանգներ, որ պետք է կորոնավիրուսից մահանա այսքան մարդ, պետք է ներարկվեն այսքան մարդիկ։ Ցանկացած վիրուսի դեպքում 10-15 տարում միայն կարող են նրա վակցինան գտնել։ Կարգնություն չլինի բուրգերի ժամանակ, ասել եմ, տակ-տակ դեր կանվերը չիչած, չստուգված այդ վակցինան կոխում են ձեր մարմինը։ Այսքանը հայաստանցիների համար։